Ռոմ եմ հարություն հաղթանակի կապակցությամբ երկրորդ տան մեջ հանդիպումն էի կանցկացնում Ֆալկոնսի հետ։ Խնդրեմ ըստ ձեզ նշեք նրանց թույլ կողմերը, որի շնորհիվ երկու հանդիպումներում էլ կարողացաք հաղթել։ Ճիշտ ասած, հակառակորդին պետք է դերաբնասել, թույլ կողմեր կարելի ասել չունեն իրանք, ու մենք էլ ենք հավասար ենք ուժերով, իրանք էլ են բավականին ուժեղ էին, մենք էլ փորձեցինք անել այն, ինչ արել ենք երեք, հաղթել ենք նույնը այսօր։ Իմ կարծիքով հավասար մրցակից դրանք, մենք երևի Ֆալկոնսների հետ։ Եվս մեկ հարց էլ, խնդրեի երկու խաղեր անցկացնելուց հետո նշեք մրցակցի հոկեյիստներից որևէ մեկին, որը ամենաշատն է վտանգ հանդիսացել ձեզ համար։ Բոլորն էլ ամեն մեկը իր չափով վտանգավոր է, եթե մենակ կոդանա։ Շնորհակալություն։